2.5 տարեկան երեխայի վրա թափառող շների հարձակումը եղել է Գյումրիում հայտնի առանձնատների թաղամասում։ Շները ստերջացված չեն եղել։ Գյումրիի քաղաքապետի տեղակալը բոլոր ծնողներին կոչ է անում ուշադիր և զգոն լինել փոքր երեխաների հետ, քանի դեռ շների կացարանների հարցը մարզում լուծված չէ։ Հայկ Սուլթանյանի խոսքով բնակիչներն էլ իրենց հերթին են խոչընդոտում վնասազերծմանը։ Որևիցե ուրեմն սպանելու եղանակով նման վնասազերծում չկա։ Եթե դուք կրագուցը լսում եք, դա ուրեմն կամ քնեցման կամ ցանցի համար է բռնելու։ Եվ երկրորդ, անկախ դրանից, ուրեմն նաև կան բնակիչներ, ովքեր ուրեմն խոչընդոտում են ընդհանրապես շների բռնելը։ Շենքի բակում ուրեմն կան շներ, որ չեն թողնում մեր որսացող այդ մարզակազմին տանել շներ, որովհետև այդ շները իրենց պաշտպանում են ավտոտնակների մոտ, ավտոմեքենաների մոտ, բայց նրանց պետք է ժողովրդին հորդորել մի ձեռ բացատրել, որ այդ ստերիջացումը ընդամենը 3 օր է ընդամենը բացակայելու։ Մոտավոր հաշվարկով միայն Գյումրիում 1000-ից 1300 թափառող կենդանի կա, Հայկ Սուլթանյանը հայտնեց, թեև քաղաքապետարանը պատրաստ է տարածք տրամադրել ՀԿ-ներին կացարաններ ստեղծելու համար, բայց միայն համայնքի ու մասնավորի ուժերով խնդիրը լուծելը շատ դժվար է։ Ակնկալում ենք նաև պետության աջակցությունը այս կացարանների կառուցման գործում, որովհետև օրենքով կա, կարող են լինել նաև պետության։ Այսինքն միայն համայնքի վրա օրենք ընդունելով, այս ամբողջ պատասխանատվությունը տնելով, շատ մեծ բեռ է։ Բարեբախտաբար փոքրիկի առողջության մեջ դրական դինամիկա կա, Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի մամուլի քարտուղար Գևորգ Դերցյանը Facebook-ի գրառմամբ հայտնել է, որ երեխան եկել է գիտակցության սկսել է ինքնուրույն շնչել։ Երեխան բազմաթիվ կծած վերքերով Գյումրիի մոր և մանկան ավստրիական հիվանդանոցում վիրահատվելուց հետո տեղափոխվել էր Երևան։ Երևանում երեխան վիրահատվել է երկրորդ անգամ, կատարվել է դիմացնոտային վիրաբուժական միջամտություն, ունի բազմաթիվ վնասվածքներ դեմքի, վերջույթների և մարմնի այլ հատվածներում։ Շատ լուրջ վնասված էր երեխայի պարանոցը, գտնվում է վերակենդանացման բաժանմունքում։ Բժիշկները փոքրիկի վիճակը գնահատում են ծանր, բայց կայուն։ Լիանա Ներսիսյան, Ալլա Բաղդասարյան, ժամը լրատվական